Մեծարգոն պարոն Խաչատուրյան, հարգելի գործընկերներ եւ մեզ հետեւող սիրելի քաղաքացիներ. Այսօր քննարկում ենք Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրության հարցը։ Սակայն ինչպես տեսնում եք, ազգային ժողովի նիստերի դալիճում միայն քաղաքական մեծամասնությունն է։ Ընդդիմությունը ըստ երևույթի բոյկոտում է այս նիստը այն պատճառաբանությամբ, որ չի ուզում լեգիտիմություն հաղորդի այս գործընթացին։ Սակայն, սիրելի քաղաքացիներ, պարոն Խաչատուրյան, այս գործընթացը ամենևին հավելյալ լեգիտիմության կարիք չունի։ Ավելին, այսօր նախագահ է ընտրվելու խորհրդարանի կողմից, այն խորհրդարանի կողմից, որը մի շարք միջազգային կառույցների կողմից գրանցվել է որպես արդար, ազատ, թափանցիկ ընտրությունների արդյունքում ձևավորված խորհրդարան։ Պարոն Խաչատուրյան, ձեր ելույթում դուք մի շարք կարևոր առանցքային հարցեր առանձնացրիք, թույլ տվեք նաև ես իմ ելույթում անդրադարձ կատարեմ ժողովրդավարության եւ մի քանի կարևոր հիմնարար հարցերի շուրջ։ Առաջինը՝ ժողովրդավարություն եւ ինստիտուտներ։ Ես հավատում եմ, որ ինչպես նաև այլ ժողովրդավար երկրներում, ինստիտուտների կայացումն է ժողովրդավարության անշրջելիության գրավականը։ Ուժեղ, իրապես անկախ, իրար փող զսպող ինստիտուտների կայացումն է ժողովրդավարության երաշխավորը։ Երբ մենք խոսում ենք ինստիտուտների մասին, կարևոր է նաև, որ այդ անկախ ինստիտուտները լինեն իրապես անկախ, անկախ մաֆիոզ կամ այլ խմբավորումների կամ անձանց կողմից։ Ես տեսնում եմ, պարոն Խաչատուրյան, որ մեր եւ ձեր հայացքները այս հարցում նույնական են։ Այստեղ կարևոր է խոսել նաև ընտրությունների մասին որպես կայացած ինստիտուտ։ Ես տեսնում եմ, որ մեր հայացքները, մեր տեսակետները նույնական են նաև այս հարցում։ Մենք ընդունում ենք, որ քաղաքական կառավարող քաղաքական թիմի փոփոխությունը կարող է տեղի ունենալ միայն սահմանադրությամբ ամրագրված ձևերով եւ մեթոդներով։ Եվ 44-օրյա պատերազմից հետո մենք հերթական անգամ ամրագրել ենք, որ քաղաքական կառավարող ուժը կարող է փոխվել միայն ընտրությունների միջոցով։ Հաջորդ կետը, որ ես կուզեմ առանձնացնել, դա ժողովրդավարությունն է եւ անվտանգությունը։ Ես նկատել եմ, որ հատկապես պատերազմից հետո փորձել են մի կեղծ օրակարգ մտցնել, թե այս երկու երևույթները, դրանք են ժողովրդավարությունը եւ անվտանգությունը, իրար հակադրվող երևույթներ էին։ Օրինակ փորձում էին ասել, թե տեսեք հեղափոխությունից հետո ինչ աղետ բերեցինք մեր գլխին։ Բայց ես համոզված եմ, որ պարտության հիմքը դրվել է հենց ավտորիտար ռեժիմի օրոք, երբ Հայաստանի խոսքը ներկայացվել է ոչ լեգիտիմ իշխանության կողմից։ Եվ ես հավատացած եմ նաև, որ ժողովրդավարությունը եւ անվտանգությունը իրար հակադրվող երևույթներ չեն, այլ ուղիղ ընդհակառակը։ Առանց ժողովրդավարության հնարավոր չէ ունենալ անվտանգ միջավայր։ Եվ ես ուրախ եմ, պարոն Խաչատուրյան, որ այս հարցով նույնպես մեր տեսակետները համընկնում են։ Սիրելի քաղաքացիներ, այն բոլոր արհավիրքների միջով, որ անցանք միասին կողք-կողքին, եւս մեկ անգամ վերահաստատեցին այն ներքաղաքական կոնսենսուսը, որ բոլոր ներքաղաքական մարտահրավերները հաղթարելու միակ միջոցը ժողովրդավարությունն է։ 2008 թվականից 10 տարի անց տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը։ Այսօր 2008 թվականի աղետալի դեպքերից 14 տարի անց, իհարկե այլ մեխանիզմով մենք ընտրում ենք նախագահի։ Ես ուրախ եմ, որ այդ արհավիրքից 14 տարի անց մենք ունենք այն ժողովրդավարությունը, որի մասին երազել ենք։ Դուք մեզանից շուտ, մենք մի փոքր ավելի ուշ միանալով այն շարժմանը, վերջապես ունենք անկախ, ազատ, ժողովրդավար հանրապետություն, որի կապակցությամբ ես շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն, պարոն Խաչատուրյան, ձեր ելույթի համար։ Ես վստահ եմ, որ ընտրվելու պարագայում դուք ձեր լիազորությունների շրջանակում լինելու եք այն նախագահը, ով երաշխավորելու է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության ամրապնդումը։ Շնորհակալություն։